Եվ այսպես, ինչ են հայ հասարակությանը փորձելու սղացնել Եվրոմիության անդամակցելու վերաբերյալ հանրաքվեի քողի տակ։ Հարգելի հեռուստադիտողներ, դուք էլ չեն նկատեցիք, ինչ է անում Նիկոլ Փաշինյանը։ Նա փաստացի ծուռ հայելիների իրականություն է ստեղծում։ Նա հավաքում է իր կուսակիցներին, իրենք ժողով են ընդեղ անցկացում եւ Նիկոլ Փաշինյանը կարծիք է հայտնում, որ հասարակությունը, քաղաքական էլիտային, իշխող էլիտային, այսինքն իրենց քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը պատվիրակել է այնպիսի մի, այսպես ասած, քաղաքականություն վարել, ըստ որի ժողովուրդը հրաժարվում է պայքարել, հրաժարվում է պատերազմել, մարտնչել, կռվել, տարապել եւ այլն, այլ ժողովուրդը պարզապես ուզում է լավ ապրել եւ ի վերջո Հայաստանում ի հայտ է եկել այն քաղաքական ուժը, այս պարագայում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, որը ժողովրդի հետ իղ ձերը կյանքի է կոչում։ Անհրաժեշտ է հերթական անգամ ֆիքսել, որ մենք գործ ունենք դասական քաղաքական շուլերության հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, 3 տարի առաջ այս նույն օրերին, ամառվա օրերին Նիկոլ Փաշինյանը քարոզարշավ իրականացնելով Հայաստանում, ինչի մասին էր խոսում, բացեք քաղաքացիական պայմանագիր կուսակցության ծրագիրը, ասում էր Շուշիի եւ Հադրութի դեօկուպացիա։ Նույնիսկ մենք մի կողմ ենք դնում այն հանգամանքը, որ Փաշինյանը ի սկզբանե էր գիտել, որ ինքը չի իրականացնել ինչ-որ գրված այդ ծրագրում, որտեղ նրա մտայնությունը հենց այնպիսին էր, ինչպես նա հիմա ներկայացնում է հասարակությանը, այսինքն որ չգիտեմ, մենք 30 տարի Ադրբեջանին խանգարել ենք, որ Ադրբեջանը լավ ապրի, դա հիմա պարզ է, Ադրբեջանը մեզ այսպես ասած պետք է պատժի եւ այլն, բայց տրամաբանությունը կայանում է նրանում, որ Նիկոլ Փաշինյանը մի բան էր ասում 21 թվականին, իսկ հիմա ինքը լրիվ այլ բան է ասում, իսկ Շուշի եւ Հադրութի դեօկուպացիան ինքը իրապես ներառում է իր մեջ եւ պայքար, եւ պատերազմ, եւ մարտնչել։ Այսինքն հասարակությունը նաեւ դրա համար է իրեն քվեարկել, բայց հասարակությանը խափել են։ Նիկոլ Փաշինյանի այս հայտարարությունները իրենք ուղղված են նրան, որ մի յուրօրինակ, այսպես ասած, դրամադրություններ սերմանեն Հայաստանում, որոնց հիմնական, այսպես ասած, քարոշչական առումով կարող ենք ներկայացնել, որպես այսպես ասած քիրվայության գաղափարախոսություն տարածեն, որ Ադրբեջանի Թուրքիայի հետ քիրվայություն անենք, լավ ապրանք եւ այլն եւ այլն, դա գործընթաց է եւ այդ խոսույթի ձևավորելը գործընթացի մասերից մեկն է, բայց շատ ավելի կարեւոր մասը այդ գործընթացի սահմանադրական հանրաքվե ասվածը, սահմանադրական հանրաքվե, որը պահանջում է Թուրքիան եւ Ադրբեջանը եւ դա լով իշխանությունների կողմից առաջ քաշվող թեզերից մենք հասկանում ենք, որ մենք ամենայն հավանականությամբ գնալու ենք այդ սահմանադրական հանրաքվեին։ Եվ նաև կարևոր է այստեղ ֆիքսել, որ Ադրբեջանը եւ Թուրքիան, իրենք ոչ միայն պարբերաբար խոսում են, որ առանց սահմանադրական հանրաքվեի, սահմանադրական փոփոխությունների Հայաստանի հետ խաղաղություն հնարավոր չէ, իրենք նաև իրենց մենյուն են ներկայացնում, թե ինչ փոփոխություններ են ուզում տեսնել Հայաստանի օրենսդրական դաշտում։ Մասնավորապես իրենց շատը զայրացնում այն, որ մեր սահմանադրության մեջ կա հղում անկախության հռչակագրին, հռչակագիր, որում ի թիվս այլնի կա հիշատակում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, ինչպես նաև Օսմանյան կայսրությունում հայերի նկատմամբ իրականացված ցեղասպանությունը, մեր հարևանները, ոչ բարով հարևանները ուզում են այդ ամենիջից հրաժարվել, բայց իշխանությունների խոսույթից մենք նաև ինչ ենք հասկանում, որ ի թիվս այլնի այդ հանրակրթվեի շրջանակներում կարող են այլ հարցեր էլ բարձրացվել, օրինակ որ Ադրբեջանին այսպես կոչված դելիմիտացիայի շրջանակներում մենք պետք է տարածքներ հանձնենք։ Նա Փաշինյանը դա ձևակերպեց այսպես, հա, 100 մետր այս կողմ, 100 մետր այն կողմ։ Երրորդ կարևոր հանգամանքը, որը կարող է տեղ գտնել այդ համանդրական հանրակրթվեում, վերաբերվում է Հայաստանի ոչ դաշինքային կարգավիճակին։ Այսինքն, եթե ավելի պարզ խոսենք, կիրառական դաշտում դա նշանակում է այն, որ մենք դուրս ենք գալու հապկից, ինչը իր հերթին նշանակելու է, որ Հայաստանի անվտանգային գմբեթը ամբողջությամբ ոչնչացվելու է առանց հստակ երաշխիքների նրա, թե ինչ կարող է, առանց նրա, թե ինչը կարող է փոխարինել այդ մեխանիզմները եւ ինչը կարող է ապահովել Հայաստանի տարածքային ամբողջականությունը, բայց անկախ նրանից, թե Նիկոլ Փաշինյանը իր կուսակիցներին ինչ է ասում, իր աջակիցներին ինչ է փորձում համոզել, որ չգիտեմ, օրինակ Բագրատ Սրբազանից շարժումը իր ձևակերպմամբ մարել է, կամ որ իրենք լեգիտիմ իշխանություն են, իրենք բոլորից լավ գիտեն, որ իրենց լեգիտիմության մակարդակը այնքան են նվազել, որ իրենք ոչ միայն 600-750,000 քվե կողմ սահմանադրական փոփոխություններին դժվար թե կարողանան ստանալ, այլ իրենք խնդիրն են պարզապես մարդկանց, եկեք այսպես ձևակերպենք, բերման ենթարկել ընտրատեղամասեր։ Երևանի ավական ընտրությունները 2023 թվականին դրա ամենավառ օրինակն էին։ Եվ ինչ են որոշել իշխանությունները անել, այստեղ իրենք նույնն են փորձելու իրականացնել, ինչը 21 թվականին արեցին, այսինքն էլեկտորալ շուլերություն։ Եվ հետաքրքիրը որն է, հարգելի հեռուստատեսողներ, այն անտեսանելի ձեռքը,
որը խորհուրդներ է տալիս Նիկոլ Փաշինյանին, իսկ նույն դրամաբանությամբ գործում նաև հետ խորհրդային այլ երկրներում։ Հարգելի հեռուստատեսողներ, տեսեք ինչ է կատարվում Մոլդովայում։ Մայա Սանդուն ինքան Նիկոլ Փաշինյանի պես ունի լեգիտիմության հետ խնդիրներ։ Ճիշտ է, դեռևս ինքը պատերազմի պատճառ չի դառել, բայց դեռևս։ Սակայն ինքը ունի լեգիտիմության հետ կապված խնդիրներ, եւ ինչ են որոշել անել Մոլդովայում։ Իրենք կրկին ուզում են հանրակրվե անցկացնել Եվրոմիության անդամակցելու, բայց այդ հանրակրվե օրը անցկացնեն նաև նախագահական ընտրություններ, որովհետև Մայա Սանդուն կարողանա երկրորդ ժամկետով ստանձնի Մոլդովայի ղեկավարի պաշտոն, նույն տրամաբանությամբ այստեղ է հա գործընթացները տեղի ունենալու։ Պետք է որ անցկացվի հանրակրվե, որտեղ լինելու են հարցեր, որոնք իրավական հետևանքներ են ունենալու հանրակրվեի արդյունքներ, այսինքն համադրությունից այդ հղումը անկախության հռչակագրին հանվելու է կամ մենք ապադաշնքային պետություն ենք լինելու, բայց Եվրոմիությանը անդամակցելու տեսանկյունից դա ուղղակի 0 մմ է մեզ մոտեցնելու Եվրոմիությանը, ու Նիկոլ Փաշինյանը այդ ամեն ինչը շատ լավ գիտի։ Այդ ամեն ինչը շատ լավ գիտեն նաև այն մարդիկ, ովքեր քաղաքական ստրիպտիզ էին իրականացնում հունիսի 21-ին խորհրդարանում, երբ որ լսումներ էին իրականացվում այսպես կոչված Եվրոմիության անդամակցելու վերաբերյալ համանդրական հանրակրվե անցկացնելու շրջանակներում, մարդիկ համոզում էին, որ եկեք օրինակ սեպտեմբերի 21-ին անցկացնենք հանրակրվե եւ սեպտեմբերի 22-ին մենք արդեն լինելու ենք Եվրոմիության անդամ, կամ երբ որ մենք անցկացնենք այդ հանրակրվեն, մենք կապահովենք նաեւ Հայաստանի տարածքային ամբողջականություն։ Ընդհանրապես, հա տեսեք, աբսուրդը ինչի էր հասել, որ քաղաքական գործիչներից մեկով նույնպես մասնակցում էր այդ լսումներին, ինքը պատկերավոր այսպես փորձում էր ինչ-որ մի պատկեր ներկայացնել հասարակությանը, նա բարձրացրեց կոշիկը եւ ասաց, որ չգիտեմ, ռուսի սապոգը պետք է վռնենք, բայց այդ ռուսի սապոգը փաստորեն ռուսի կալոշը դրեց Եվրոմիության դրոշի տակ, դրոշի վրա, համաձայնվեք, սա շատ սիմվոլիկ երևույթ էր, ու ես այսպես ասեմ, հա, եթե դուք հետևել եք համացանցային քննարկումներին, ապա համացանցում փորձագետներից միջև շարքային քաղաքացիներ այն կարծիքի կողմնակիցներն, որ այսպիսի հակակարոս Եվրոմիության, Եվրոպայի կամ Արևմուտքի ինչպիսին տեղի ունեցավ հունիսի 21-ին, դժվար էր պատկերացնել Կրեմլի ագենտները, որոնց մասին իշխանությունները բողոքում են եւ որոնց իրենք տեսնում են Բագրատ սրբազանի շարժման մեջ, իրենք այսքան չէին կարող վարկաբեկել Եվրոմիությունը, եվրոպական արժեքները, ինչպես դրանք վարկաբեկվեցին հունիսի 21-ին, բայց այստեղ կա եւս մի շատ կարեւոր ֆունդամենտալ հարց։ Հարգելի հեռուստատեսողներ, ես վստահ եմ, որ մենք բոլորս էլ հերոյ ենք այն մտքից, որ Եվրոմիությունում ապուշներ են հավաքված, առավել եւս հերոյ ենք այն մտքից, որ Եվրոմիության նաեւ հայաստանյան ներկայացուցչությունում հիմարներ են հավաքված։ Պարոն Մարագոսը շատ լավ գիտի, որ այդ լսումները իրականության հետ ոչ մի կապ չունեն, խոսքը Եվրոմիության դեսպանի մասին է։ Շատ լավ գիտի, որ Հայաստան Եվրոմիության անդամ չի դառնալու այդ հանրակրվեից հետո։ Իրենք կողջունեն, ինչ որ հայտարարություններ կանեն, բայց 0 մմ ենք մենք միանալու Եվրոմիությանը, բայց այստեղ տրամաբանական հարց է առաջանում։ Եթե պարոն Մարագոսը դա գիտի, բայց ինքը այնպես չի անում, որ այսպիսի ներկայացումներ տեղի չունենան, ներկայացումներ, որոնց արդյունքում այնուամենայնիվ հասարակության մոտ ուրճացված սպասումներ են առաջանում Եվրոմիությունից, հարց է առաջանում, ինչու իրենք այս ամեն ինչը չեն կասեցնում, չէ՞ որ հասարակությունը այդ ուրճացված սպասելիքներից հետո ինքը նաև հիասթափվելու է, իսկ միգուցե չեն կասեցնում, որովհետև իրենք էլ շատ լավ գիտեն, որ այն քաղաքականությունը, որ իշխանությունները իրականացնում են, վերջն արդյունքում հանգեցնելու է նրան, որ մենք կրկնելու ենք այն ուղին, որով անցավ Արցախի հանրապետությունը։ Դա իր հերթին նշանակել է, որ Հայաստանում էլ հայեր չեն լինելու։ Եթե Հայաստանում հայեր չլինեն, ապա ինչ իմաստ կա մտածել, թե ստրատեգիական առումով, ռազմավարական առումով դու այդ հասարակության հետ ինչ տիպի փոխհարաբերություններ ես կառուցելու, այդ իսկ պատճառով էլ իրենք դեմ չեն հանդիսանում, որ տեղի ունենան խորհրդանում լսումներ, որոնք առհասարակ որևիցե կապ չունեն իրականությանը, կամ էլ իշխանությունները փորձեն հանրակրվե անցկացնել մի հարցի վերաբերյալ, որը իրականության հետ կրկին ասենք որևիցե կապ չունի։ Մտածեք այդ մասին։